Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Երկար դադարից հետո կրկին ձեզ եմ ներկայացնում իմ համեղ ու փորձված բաղադրատոմսերը։ Այսօր պատրաստելու ենք ջեմով ռուլետ։ Շատ համեղ է ստացվում այս բաղադրատոմսով եւ շատ փափուկ։ Կարծում եմ բոլորս էլ գիտենք, թե ինչքան արագ է ռուլետ պատրաստելու ընթացքը։ Սովորաբար ես պատրաստում եմ ձվանի խմորով, բայց այսօր ձեզ եմ ներկայացնելու թթվասերով տարբերակը։ Ջեմով ռուլետ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 180 գրամ շաքարավազ, 230 գրամ ալյուր, 150 գրամ թթվասեր, 4 ձու, 1 թեյի գթալ հեղուկ վանիլ և 1 թեյի գթալ սոդա։ Սկզբում ձուն և շաքարավազը միասին հարում ենք։ Ես հարում եմ համարյա 10 րոպե, բայց կարող եք նաև հարել այնքան, երբ որ դառնա այսպիսի մասա, այսինքն մի քանի անգամ ավելանա ծավալը։ Ահա, այս տեսք պետք է ունենա։ Երբ որ այս տեսք ունի, արդեն գթալ ավելացնում ենք թթվասերը։ Ավելացնում ենք հեղուկ վանիլը, այստեղ ես մաղով անց եմ կացրել ալյուրը, հետո ավելացնում եմ սոդան և խառնում եմ, այնուհետև կավելացնենք զանգվածին։ Ալյուրը նույնպես գթալ ենք ավելացնում, միանգամից պետք չէ ավելացնել։ Ահա ստացանք այսպիսի խմոր։ Այն ծորացող է։ Նախօրոք պատրաստում ենք յուղաթուղթը տապակի վրա դնելով և խմորը լցնում ենք յուղաթղթի վրա։ Հիմա խմորը պետք է տարածենք ամբողջ երկայնքով, ինչպես ուզում եք կարող եք տարածել գթալի միջոցով կամ դանակի միջոցով, ես նախընտրեցի այսպես աջ և ձախ կողմ տանելով հավասար այնպես անեմ, որպեսզի բոլոր կողմերում խմորը տարածված լինի։ Խմորը տարածելուց հետո տեղափոխում ենք նախօրոք տաքացրած ջեռոց, թխելու ենք 15 րոպե 180 ցելսիուս աստիճանում։ Ահա պատրաստ է, դուք կարող եք փայտիկի օգնությամբ որոշել թխվածությունը նոր հանել ջեռոցից։ Հիմա ես այստեղ փռել եմ խոնավ սրբիչ, որի վրա պետք է դնենք
բիսկվիթը, ահա, շատ հեշտ պոկվում է յուղաթուղթը, պոկում ենք յուղաթուղթը և հետո փաթաթելու ենք։ Փաթաթելուց առաջ ձեր նախընտրած ջեմը քսում եք, ես նախընտրեցի ելակի ջեմ, հաճախ պատրաստում եմ նաև ծիրանի ջեմով, երկուսն էլ շատ համեղ է, այսպես տարածում եք ջեմը ամբողջ երկայնքով, նոր հետո կփաթաթենք, ես հենց տաք-տաք վիճակում փաթաթում եմ, և սառնարան չեմ դնում, կարիք չկա սառնարան դնելու։ Փաթաթելուց հետո ցանում եք շաքարի փոշի, ըստ ճաշակի ինչքան որ ցանկանում եք, կարող եք նաև գլազուրով պատել, ես անմիջապես կտրեցի և մենք համտեսեցինք այս համեղությունը, եթե ցանկանում ենք շատ արագ ինչ-որ քաղցրավենիք, որ լինի արագ և համեղ, անպայման պատրաստում եմ այս ջեմով ռուլետը, անպայման փորձեք այս բաղադրատոմսով, կարծում եմ ձեզ էլ դուր կգա և եթե պատրաստել եք, անպայման գրեք մեկնաբանությունում, թե հավանեցիք արդյոք այս բաղադրատոմսը, եթե հավանեցիք տեսանյութը, անպայման սեղմեք լայք, իսկ ովքեր որ նոր են միացել ալիքին, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանուցում նոր տեսանյութերի։ Այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք շուտով։